Խաղաց լոթեր, պտտիր հաջողության անիվնու, ստացիր շահումըտ կրկնապատկելու հնարավորություն, աջարաբեց կետեյեմ։ Այսօր, գիտեք, աշխատողների համերաշխության միջազգային օրն է, խնդիրները շատ են աշխատանքային հարաբերությունների ոլորտում, պետական ոլորտում աշխատողները մի փոքր ավելի լավ, շատ են պաշտպանված, քան ոչ պետական ոլորտում, բայց աշխատավարձներն են ցածր, աշխատողներին աշխատացնում են 8 ժամից ավել որոշ դեպքերում և չեն վճարում, չկա պետական վերահսկողություն իրականացնող մարմին, որը հսկողություն սահմանի, որտեղ աշխատողները կարող են դիմեն և այդ մարմինը գա և գործատուին ասի, որ դու սխալ ես, և միայն մի տարբերակ կա, որոշակի քո աշխատանքային իրավունքներին տեր կանգնելու, դա արմիության անդամ լինելն է, որ արմիության միջոցով փորձես բարձրաձայնես քո խնդիրների մասին, որովհետև արմիությունը իրավունք ունի միջնորդագիր ներկայացնելու գործատուին, և եթե աշխատողը դիմում է արմիությանը, որ իր իրավունքները խախտվել են, արմիությունը միջնորդագիր է ներկայացնում խախտումը վերացնելու պահանջով։ Բազմաթիվ են խնդիրները։ Հիմա ինչ է ակնկալում պետությունից, կառավարությունից, ինչ քայլեր են պետք, որպեսզի խնդիրները գոնե որոշչապով նվազեն։ Մեր երկրում գործում է սոցիալական գործընկերության Երակոմ համակարգը, բայց ես մի փոքր անարդյունավետ կորակեի այն, կարծում եմ, որ օգոստոսից պետք է նոր պայմանագիր կնքվի և պետության հետ պետք է աշխատենք ավելի լավ պայմանագիր ունենալու, որտեղ ավելի կոնկրետ քայլեր նախատեսվեն աշխատողների իրավունքների և նաև արմիությունների իրավունքների, որտեղ արմիությունների իրավունքները ևս խախտվում են մանավանդ պետական ոլորտում, պետական պաշտոնյաները շատ հաճախ չեն պատկերացնում իրենց դերը արմիության հետ գործընկերության շրջանակներում և որոշում են, որ իրենք այստեղ կարգադրիչի որպես կարող են հանդես գալ, բայց արմիությունը անկախ մարմին է և միայն գործընկերության հարաբերակցություն կարող է լինել պետական պաշտոնյաների հետ։ Ակնկալում ենք, անպայման լավատես եմ, որովհետև կարծում եմ, որ քաղաքական կամքը կա, իհարկե միշտ բիզնեսը մեծ ազդեցություն է ունենում կառավարությունների վրա և փորձում է իր լոբինգ անել, որպեսի չլնի տեսչություն, որպեսի ավելի քիչ աշխատողները ավելի քիչ արտոներություններ ունենան, բայց կարծում եմ, որ մեր կառավարությունը այսօր այնպիսին է, որ կբալանսավորի այդ գործատու և աշխատողներ այդ հարաբերակցությունը, և ինքը դեր ունի այդտեղ, և կարծում եմ կլինի։